Ողջույն բոլորի եւ բարի գալուստ իմ ալիք։ Այսօր ուզում եմ ցույց տալ փանկեկերի ձևավորման իմ տարբերակներից մեկը։ Խմորի բաղադրատոմսի մասին չեմ խոսելու, քանի որ այն կարող է լինել ցանկացած խմոր, այսինքն խմորն այս պահին կարևորել չէ։ Կոնկրետ այս բաղադրատոմսն առաջիկայում կլինի իմ ալիքում, իսկ հիմա սկսում ենք փանկեկերը ձևավորել։ Կեքսերն արդեն պատրաստ են, բաղադրատոմսը ամերիկյան բիսկվիտ երման կաթով, ուղղակի կեքսերի տարբերակով։ Ես արդեն պատրաստել եմ կրեմ, սերուցքի ու խտացած կաթ։ Մի քիչ երկնագույն եմ խառնել։ Կապքեքերը, որը որ խմորը ճիշտ եմ լցրել, կապսուլաներից չի թափվել։ Իսկ որը որ մի քիչ շատ եմ լցրել ու կապսուլաներից թափվել է, ես կողքերը կտրել եմ, որպեսզի հավասար լինի ու ձևավորումը գեղեցիկ լինի։ Են կապքեքերը, որոնք կողքերից մի քիչ թափվել են, սրանք մի շատ բարակ շերտով կրեմապատում են, որպեսզի ձևավորման տակից չերևա խմորը։ Ես մի անգամից կպատրաստեմ, որ ձևավորելուց անմիջապես հետո դնեմ տուփի մեջ կամ դնեմ նոր ձևավորեմ, որ ավելի հեշտ լինի ու վարդերը չվնասվեն։ Կեքսերը համարյա պատրաստ են, հիմա մնում է շոկոլադե դեկորները դասավորենք կապքեքերի կրեմների վրա ու տուփը փաթեթավորենք։ Շոկոլադե դեկորների համար անհրաժեշտ է սպիտակ շոկոլադ, որը կհալեցնենք կամ միկրոալիքային վառարանի մեջ կամ գոլորշու վրա։ Անդադար խառնելով հալեցնում ենք շոկոլադը։ Շոկոլադին ավելացնում եմ սպիտակներ, դիոքսիդ տիտան, և լավ խառնում ենք։ Այս ընթացքում կարող եմ միանգամից կապույտ գույնն էլ ավելացնել։ Չեմ ուզում շատ մուգ լինի, բայց ուզում եմ, որ կրեմի գույնից մի քիչ տարբերվի։ Դիոքսիդ տիտանը պետք է լավ խառնել, որպեսզի գնդիկներ չավելանան, չմնան։ Եթե դժվարանում եք ձեռքով խառնել, կարող եք բլենդել։ Դիոքսիդ տիտան ավելացնում ենք նրա համար, որ գույնը ճիշտ երանգ հաղորդի շոկոլադին։ Հակառակ դեպքում շոկոլադի դեղնությունը կխառնվի, միախառնվի գույնի հետ և այնքան էլ հաճելի երանգ չի ստացվի։ Ես օգտագործում եմ ոչ թե սպիտակ շոկոլադ, այլ շոկոլադե գլազուր, որոնք ջերմամշակման կարիք չեն ուզում, այսինքն առանց ջերմամշակման իմ դեկորները կդառնան պինդ շոկոլադե դեկորներ։ Քանի որ դեկորների վրա ես պետք է երեխայի անունը, ծննդյան օր, ամսաթիվ և տարեթիվ գրեմ, ինչպես քաշը երեխայի, մի քիչ շոկոլադ կառանձնացնեմ ու մի քիչ ավելի մուգ երանգ կներկեմ, որպեսզի դեկորների վրա գրվածը երևա։ Գլազուրը լցրել եմ խոհարարական վարկի մեջ, որպեսզի հեշտ ստանան պատկերներ։
Վերջինը մի քանի րոպե կսպասենք, որպեսզի դեկորները սառեն, հետո կփոկեմ սիլիկոնի գորգի վրայից եւ հակառակ կողմի վրա կգրեմ այն, ինչ որ ուզում էր երեխայի մաման, այսինքն անունը ու տնանջյան տվյալներ։ Մի խոսքով, մի 5-7 րոպեից արդեն գլազուրը սառած կլինի։ Հիմա այն գլազուրը, որը ես առանձնացրել եի գրելու համար, ծննդյան տվյալները գրելու համար, լցրել եմ այսպիսի պարտի մեջ ու կդնեմ հիմա եռմանջրի մեջ, որպեսզի հալվի։ Մինչև սա կհալվի, մենք կպոկենք դետալները։ Հակառակ կողմը այսպիսի հարթ տեսք ունի։ Այսպիսի ամպիկներ են։ Հիմա գլազուրը կհալվի ու դեկորների վրա կսկսեն գրել ծննդյան տվյալները։ Շոկոլադը ամբողջությամբ հալված է։ Ծայրը կտրում ենք շատ բարակ, որպեսզի տարերը գեղեցիկ լինեն։ Մի հատ էստեղ փորձենք։ Տարբերություն առանձնապես չկա գույների։ Հետաքրքիր է։ Երեխայի անունը Միրոն է, Միրոն։ Գեղեցիկ ստացվեց, բայց տարբերություն չկա բացարձակ։ Հետո քրքիր է, ինչի՞ է այսպես։ Լավ, չկա, չկա։ Այսպես էլ է երևում։ Այստեղ կգրենք քաշը։ Երկու կիլոգրամ 900 գրամ։ Այստեղ կգրենք երեխայի հասակը, այստեղ կգրենք 2-ի վրա էլ գրենք, որը գեղեցիկ լինի։ Սանտիմետր։
Հիմա կթողեմ մի քիչ կսարի Միրոնի դեկորները եւ կտեղավորենք կապքեյքերի վրա։ Քանի որ պատվիրատուն 9 հատ կապքեյքեր ուզել, դուփը 12 հատանոց է, չկա 9 հատանոց։ Ամեն դեպքում ես չեմ կարողանում գտնել այդ խանութում, որտեղից որ ես միշտ գնումներ եմ անում, կամ 6 հատանոց է, կամ 12 հատանոց։ Մի խոսքով, այստեղ 3 հատը ազատ է մնում, ինքը առանձնապես դրանից չի ներխում։ Հիմա ձևավորում եմ, հա, ոտքերը բերեմ։ Այսպեսի տերևներ էլ ունեմ, ֆիստաշկայի տերևներ են, որոնք հիմնականում օգտագործում եմ քափքեյքերի ձևավորման ժամանակ կամ հատապտուղներով տորթերի, երբ որ հատապտուղներով կամ միրգերով ձևավորում եմ, սրանք շատ հետաքրքիր էֆեկտ են տալիս։ Սրանք մի քանի հատ էլ սրանցից կդնեմ, այս ճյուղերից։ Այստեղ մեր մանկական ոտիկներն են, հիմա սրանք առանձնացնեմ, շատ հեշտ է փոխվում։ Մի վարկյան ես սա մի քիչ շատ հեշտ է փոխվում, քանի որ սիլիկոնի գորգը ոչ մի խնդիր չի առաջացնում դեկորներ պատրաստելու համար։ Վերջ։ Շատ եմ արել, որ երեխեքներ ուտեն, Արմանչիկը համպես սպասում էր սրան։ Իսպես
Սիրելիներս վերջ, կապքեքերը պատրաստ են։ Հիմա դնում ենք մի կողմ ու սպասում ենք պատվիրատուին։ Իսկ դուք չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին, սեղմել զանգի կոճակը, որպեսզի ոչ մի տեսանյութ բաց չթողեք։ Բոլորից սիրում եմ, համբուրում եմ, լավ մնացեք։